Ինչ են տվել Հայաստանին անցած 25 տարիները, պարոն Շիրինյան, որոնք են եղել մեր ամենամեծ հաղթանակներն ու միգուցե կորուստներ են ունեցել, որոնք են եղել նաև լուրջ կորուստները։ Նախ բոլոր դեպքերում իրար պետք է շնորհավորենք, ինչպես էլ արժեզրկվեց այդ ակտը այս դժվարին տարիներին, իշխանության դժվարին կեցվածքի, անհասկանալի, բիզնեսի աշխարհի անհասկանալի կեցվածքի, հայ ժողովրդի արտագաղթի առիթով։ Բայց բոլոր դեպքերում սա մեր պատմության փառավոր էջերից մեկն է։ Ես դուք հիմա պատմություն եք դիտում, ես հիշում եմ այդ օրը, երբ որ մի մեծ խանդավառություն կար, ուրեմն պարլամենտի նիստ էր, և ուրեմն նույնիսկ այսպիսի մի վիճակ էր, հռչակագրի առանձին կետերը, տարբեր պատգամավորներ, տարբեր փորձագիտական կամ ինչ-որ խմբերի հանձնել էին, աշխատանք էր գնում, նույնիսկ տանում էին և այդ պահի տակ մշակում անցնում և այլն։ Այդպիսի մի խոնդ, այսինքն կարող եք ասել, որ այդ հռչակագիրը ծնվեց ոչ միայն խորհրդարանի ներսում, այլ մի խանդավառ վիճակ կար, երբ դրսից անգամ օգնում էին մարդիկ։ Օրինակ Միխա Կապրելյան կա, նախկին պատգամավոր է, երկու շրջանում եղել է, մտերիմ ընկերն է, Պոլիտեխնիկում, երբ մի երկու հոգի էինք, ինքը եկավ, շտապ ասեց, ես ինչ հոդվածի վրա աշխատեք, ես էս է գգամ, պիտի տանենք և այլն և այլն, և դրան անցկացրին։ Եսպես մենակ մենք չէինք, եսպես Հայաստանն աշխատում էր, մեծ հույսով նայում էր, և մեր այսպես ասեմ, վերաբերմունք կար գալիք պետականության, ազգային բովանդակության, և մեր նաև հաղթական օրեր էին, հաղթական իմաստով, որ կռիվ էր Արցախում, և մենք գիտակից զանգված, որտեղ պետականությունը կայացած չկայացած էր, հասարակության գիտակից զանգվածը ուրեմն իսկական մարտի մեջ էր թուրք ոսողի դեմ, և հաղթանակներ կային, և պարտություններ, դժվարություններ կային։ Հիմա սա մթնոլորտի մասին, այսպես պայծառ և տաք օրեր էին, կարնան օրը հիշում եմ, հիմա հասարակությունը միահամուռ էր այդ հարցերում, եթե մրթմթացողներ կան, դե կարող էին նախկին ծառայությունների աշխատակիցներ լինել, անուղելի ռուսամոլներ լինել, սովետի համար մեռնողներ ուրեմն կային, բայց դրանք այդ օրերին մարգինալ հատված էին, ես ամենայնդերս չեմ հիշում, որ մեկը դեմ լիներ բաց, որովհետև նաև մթնոլորտն էր այդպիսին, նաև ինչ-որտեղ հոգեբանական վիճակ կար։ Հիմա ես բայց բան եմ ուզում հիշեցնեմ, մենք 20-րդ դարում այդպիսի մի փաստաթուղթ չէ, որ ունեցել ենք, այլ երեքն ենք ունեցել, և մեր ակունքը գալիս ենտեղից 1918 թվականի մայիսի 28-ի խորհրդարանի պարլամենտի հռչակագիրը կամ ազգային խորհրդի կազմած, որ Հայաստանը հռչակեց ազատ անգախ, իսկ 19 թվականին մայիսի 28-ին Հայաստանի պարլամենտը Հայաստանը հռչակեց ազատ անգախ և միացյալ, և դաշնակցության քաղաքական իդեալը, որ իրենն էր, իր ծրագրի մեջ էր, ուրեմն դարձավ Հայաստանի պետականության քաղաքական իդեալ։ Եվ դուք գիտեք, որ ազատ անգախ և միացյալը փայլուն ձևով էլ իրականանում էր մինչև ռուս-թուրքական ագրեսիան և հայ բոլշևիկների դավադրությունը մասնակցելով պետական ուրեմն կայացման պայքարի դեմ։ Ուրեմն սրանք են բաներն են, որ կան։ Ինչ ձեռք բերեցինք, նախ վերականգնեցինք պետականությունը, միանշանակ է, հիմա մեկից դուր կգա, մեկից դուր չի գա, սա այլ հարց է, բայց որ պետականության վերականգնումը եղավ, սա ակնհայտ է, ստեղծվեցին պետական ինստիտուտներ, որոնց մեջ անշուշտ պետք է, և կարծում եմ, որը մեկը չեք առարկի, որ առաջին ինստիտուտը, որ կայացավ և կայացած է, դա ազգային բանակն էր, և դա ազգային մտածողության նաև տարբնոցն է, իրար բոլոր դժվարություններով, ինչ որ քննադատություն կա, ինչ կարող եք ասեք, բայց ազգային բանակը անկախության նվաճումն է, որովհետև եզակի բանակ է աշխարհում, այն իմաստով, որ նա մարտի 18-ում է ծնվել, մեր բանակը ծնվել է ոչ թե որոշումով, այլ ազգային ուրեմն մտածողության պայքարի բնական ընթացքի մեջ, և մեզ քննադատում էին այն ուրեմն արևմուտքի կամ արևելքի թելադրանքով անկախացած հանրապետությունները, որ դուք անկախության դրոշ ենքանը չեք պարտրացել, բայց մենք 88 թվականից իրական պատերազմի նախապատրաստման մեջ էինք, մեզ համար առաջնահերթ էր ադրբեջանական ագրեսիան կանգնեցնել, որ գենոցիդի անպայման նախադրյալ ուներ, մնացածը եղավ այնպես, ինչպես եղավ, և բնական է, որ շուռ եկանք նաև դեպի անկախություն։